Շնորհակալություն բարձր դատարան։ Ես խոսքս կկառուցեմ մի քանի խումբ հարցերով, որոնք կարելի ասել կհանդիսանան ուրբաթ օրվանից սկիզբ առած քննության Հայաստան դաշինքի դիմումի մասով ամփոփումը։ Բարձր դատարան։ Ի տարբերություն ցանկացած այլ դատարանի, Բարձր դատարանը միակ դատարանն է, որ կարող է բացահայտել այս ընտրությունների ամբողջ կոնտեքստը։ Այնպես ստացվեց, որ այս ընտրությունների կոնտեքստի մեջ առանցքային դերակատարում ունի 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրանից ենթադրում էր Հայաստանի Հանրապետության համար հայրենիքի կորուստ, հազարավոր զոհեր, մարտիրոսված հերոսներ և բարդ ներքաղաքական իրավիճակ։ Հայաստանի Հանրապետությունը նոյեմբերի 9-ից հետո անվտանգ չէ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները անվտանգ չեն։ Մեր սահմանները անառիկ չեն։ Մենք սահմանադրական դատարանում գործի քննություն ենք ունենում, բայց այդ ընթացքում գիտակցում ենք, որ մեր սահմաններից կարողանում է թշնամին ներթափանցել ներս։ Մենք նման խնդիր երբևէ չենք ունեցել։ Նման մարտահրավերների առաջ Հայաստանի Հանրապետությունը կանգնած երբևէ չի եղել։ Եվ այս ամբողջ իրադարձությունների կոնտեքստի բացահայտման մեջ շատ կարևոր է 2018 թվականից հետո տեղի ունեցած իրադարձությունների հետևանքը։ Իսկ հետևանքը այն է հանդիսանում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը փաստացի վերածվել է միապետի, ով նույնիսկ Հանրապետության նախագահի լիազորությունն է յուրացնում։ Մենք մեր դիմումում ներկայացրել ենք, որ այս ընտրությունների շղթան սկիզբ էր առել մարտ ամսից Հանրապետության նախագահի լիազորությունը վարչապետի կողմից իրացնելու միջոցով։ Նշվածը սույն քննության ընթացքում չհերքվեց։ Ավելին, այն, որ նման գործընթաց կարող էր տեղի ունենալ հենց ճնշման միջոցով, զուտ մեկ օրինակ կհիշեցնեմ։ Երբ Հանրապետության նախագահը առաջին անգամ իրացրեց իր լիազորությունը և բարձրաստիճան զինվորականին պաշտոնից ազատելու առաջարկը հետ վերադարձրեց, անմիջապես դրան հաջորդեց հայտարարություն, նույնիսկ հենց բարձր դատարանում որպես դիմողի երրորդ անձի ներկայացուցիչ հանդիսացող անձի կողմից, որ պետք է քննարկել իմպիչմենտի հնարավորության հարցը։ Ու այս պայմաններում խոսել Հանրապետության նախագահի լիազորությունները, այդ թվում ճնշման միջոցով չյուրացնելու մասին միամտություն է։ Մենք մեր դիմումում առավել քան հստակ ներկայացրեցինք վարչական ռեսուրսի խնդիրը, որը առհասարակ խաթարել էր հավասարության և օրինականության սկզբունքը այս ընտրություններում։ Խոսվեց բավականաչափ ծավալուն կերպով, թե վարչապետը հրաժարական տալով կարող է շարունակել պաշտոնավարել, թե ոչ։ Այս հարցի ամենահստակ պատասխանը այն է, թե ինչու որոշեց բոլոր դեպքերում հրաժարական տալով հանդերձ շարունակել պաշտոնավարել։ Դրա պատասխանը մեկն է, դա հենց վարչական ռեսուրսի չարաշահումն է, դա հենց մրցակցային առավելություն արհեստական ձևով ստանալն է։ Բարձր դատարանում քննարկվեց առհասարակ բարձրագույն պաշտոն զբաղեցնողի անընդհատության իրավական պրակտիկան, որը մենք ունեցել ենք։ Անընդհատության պրակտիկան, ի դեպ, մեկ անգամ հստակ ընդհատվել էր։ Դա 98 թվականն էր, երբ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց հրաժարական տալու մասին, և դա նշանակում էր հրաժարական, ինչպես և ցանկացած այլ ողջամիտ երկրում։ Եթե անձը հրաժարական է տալիս, դա նշանակում է հրաժարական։ Բայց ինչի եղավ այլ կերպ այս դեպքում, պատասխանը հենց վարչական ռեսուրսի չարաշահումն էր։ Մենք փաստացի նաև բարձր դատարանին ներկայացրեցինք իրավական փաստ առ այն, որ վարչական ռեսուրսը չարաշահվել։
Մենք հնարավորություն չունեցանք ներկայացնելու այն ողջ ծավալը պարգևատրումների, լրավճարների, մենք ներկայացրեցինք, որ փաստորեն նախընտրական քարոզարշավի կարևոր փուլում միլիարդավոր դրամներ վերադարձվում են իրավաբանական անձանց։ Դա չի արվում մինչև նախընտրական քարոզարշավը, այլ դա արվում է հենց մայիսի 10-ից հետո, եւ կարծում եմ ակնհայտ է, որ այդտեղ ոչ մի պատահականություն չկա։ Մենք սույն քննության ընթացքում բացահայտեցինք, որ փաստորեն Հայաստան դաշինքի անդամների, թիմակիցների նկատմամբ կիրառվել են իրավապահ գործիքների ողջ մեխանիզմը։ Հարյուրավոր մարդկանց բերման են ենթարկել կամ ստուգողական գործողությունների ենթարկել։ Սա ըստ էության պարզ դարձավ հենց երրորդ հարակից պատասխանող հանդիսացող դատախազության կողմից ներկայացված հաշվետվությունից։ Մենք ստուգողական գործողությունների վերաբերյալ մանրակրկիտ տվյալները չունեցանք, բայց պատկերը առավել քան հստակ ընկալեցինք։ Բայց ինչն էր նաև շատ կարևոր, որ պատկերացրեք բարձր դատարան կան քրեական գործեր հարուցված, այդ քրեական գործերով կան տուժողները եւ քրեական գործի հարուցման հիմքը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ ուղղակի առնչություն ունեցող անձանց գործողությունները, բայց մեղադրյալ չկա։ Կարծում եմ այս սա նաև խոսում է նրա մասին, որ մեր իրավապահ համակարգը չունեցավ այն անկախությունը, որը պետք է ունենար, բայց կունենար, եթե վարչապետի պաշտոնակատարը լիներ անձ, որը կհամապատասխաներ սահմանադրության պահանջներին, այլ ոչ թե անձ, որը տալիս է հրաժարական, բայց սահմանադրությունը խախտելով շարունակում է պաշտոնավարել։ Սույն գործի քննության ընթացքում ամենահետաքրքիր դեպքերից մեկը հնչեցվեց եւ դրան դատախազի կողմից տրվեց պատասխան։ Խոսքը Օձունի քաղաքապետի նկատմամբ դեպքն էր, որը ի դեպ շատ խորհրդանշական է։ Ընտրությունները ավարտվել են, դեռ ԿՀ-ի կողմից ամփոփումներ են կատարվում եւ այլն, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Մարսպետը կանչում է իր մոտ համայնքի ղեկավարին, պնդում է, որ պետք է հրաժարական տա, վերջինս չի բավարարում այդ պնդումը եւ վերջինիս նկատմամբ բռնություն են կիրառում։ Իդեպ երբ հարց հնչեց, բա ինչի մեղադրյալ չկա, դատախազի կողմից նշվեց, որ բառացի ասեմ, որ նշված հարցը քննիչի բացառիկ իրավասությունն է։ Քրեական դատավարության օրենսգիրքը այլ կերպ է ասում։ Դա նաև դատախազի լիազորություն։ Այո, դատախազն է կարող է որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում կայացնել։ Բայց ինչու է այդպես իրավիճակը ներկայացվում, ես կարծում եմ, որտեղ մենք ունենք օրինականության եւ հավասարության ընտրական գործընթացի սկզբունքի տեսանկյունից տոտալ խաթարում։ Ատելության խոսքը շատ խոսվեց սրա մասին։ Բայց եկեք կարճ մի բան արձանագրենք։ Ատելության խոսքը դա մեր գնահատականը չէ, որ քաղաքացիական պայմանագիրը կատարել է։ Դա իրավական փաստ է։ Դա վարչական դատարանը արձանագրել է։ Միակ հանգամանքը, որը չի արձանագրել, դա այն է եղել, որ արդյոք այդ պայն կուսակցության գրանցումը ուժը կորցրած ճանաչեն թե ոչ, բայց դրանից չի նվազում այն, որ նման տոտալ ատելության խոսք է եղել, որը անգերազանցելի է, եւ վստահ եմ անգերազանցելի է լինելու է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Ի վերջո մենք նաև այս նիստի ընթացքում պարզեցինք իրավապահները ինչպես էին օրինակ հենց քվեարկության օրը, ամենապատասխանատու օրը, երբ տարածվում են խուլիգանական մակարդակի ատելության խոսք տարածող թռուցիկներ, մեր ոստիկանությունը տեղյակ էր միայն Իսահակյան փողոցում 10-20 հատ թռուցիկի մասին, երբ բոլորը գիտեին, որ այն համատարած էր ամբողջ Երևան։ Երբ խոսք գնաց ատելության խոսքի ազդեցության մասին, թե ինչպես մարդիկ կարող էին այն ընկալել, ես պնդում ներկայացրեցի բարձր դատարանին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավագիտակցության մակարդակը ցածր, միջին, խորապատկերում է։ Նշվածը կարող է եւ դրական չհնչի, եւ ես ցավ եի ապրում այդ խոսքերի համար։ Բոլոր դեպքերում զուտ ուզում եմ, որ բարձր դատարանը հաշվի առնի։ Ըստ համաշխարհային բանկի հետազոտության Հայաստանի Հանրապետությունում կրթական աղքատության մակարդակը 35% է։ Սա տարածաշրջանում ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ Բարձր դատարանի դատավորներից մեկը հետաքրքրվեց, թե որտեղ են այն 300,000 ընտրողները, որոնք մասնակցել էին 2017-ի ընտրություններին։ Ես թույլ տվեք մեկ վարկած առաջ քաշեմ։
Իսկ հնարավոր է այդ 300,000 ընտրողները, երբ լսում են, որ ասֆալտին են փռելու, որ մատներ են կտրելու, որ ձեռքեր են կտրելու, որ պատժելու են, որ արյան վրեժ են անելու, ուղղակի վախենում են։ Ուղղակի վախենում են։ Ինչի դա բնական արձագանք չէ։ Մարդուն բնորոշ չէ վախի զգացումը։ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ արդեն իսկ այս ռետորաբանությունը կար։ Այն սկիզբ է առել 2018-ին, կատարելագործվել է 2021 թվականի հունիս ամսից։ Եվ սա ինչ ազդեցություն պետք է ունենար, ծայրահեղ մեծ, որովհետև կամ ընտրողների կամքն էր առհասարակ խաթարվում, կամ ընտրողները ուղղակի չէին ուզում մասնակիցը լինել։ Կարող էին նաև ուղղակի վախենալ։ Իսկ թիվը որոշել, կներեք, հնարավոր չէ։ Դա անորոշ զանգվածի մասին է խոսքը։ Մենք խոսեցինք ընտրախախտումների մասին։ Այո, պարզվեց, որ իսկապես եղել են կրկնվող էջեր, եղել են բացակայող ստորագրություններ։ Չկարողացանք պարզել զինծառայողների իրական թիվը։ Հաստատեցինք, որովհետև նշված է արդեն Սահմանադրական դատարանի մասին օրենքի 77-րդ հոդվածի 14-րդ մասի ուժով արդեն իսկ Սահմանադրական դատարանը սպառեց բոլոր հնարավոր միջոցները պարզելու արդյոք այդ չաշխատող անձնագրերը 109,000 անձանց վերաբերում են մարդկանց, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, թե Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Նշված է ևս պետք է արձանագրել, որ այն չհաղթահարվեց կասկածը, որը կար դրա վերաբերյալ։ Իսկ մեր պնդումը հակափաստարկ չստացավ։ Իսկապես ես շատ կուզենայի, որ այս հարցում սխալված լինի։ Այո, ընտրական գործընթացները միշտ էլ ունեցել են դրական դինամիկա, բայց այս հարցը արկախված էլ մնալու է եւ լինելու է այն մեխանիզմներից մեկը, որը մենք պնդում ենք, որ այս ընտրությունների իրական արդյունքները խեղաթյուրվել են։ Ընտրախախտումների մասշտաբը նաև որպես այդպիսին, ատելության խոսքի, վարչական ռեսուրսի չարաշահման եւ մի շարք այլ խնդիրների, այսինքն մենք փորձեցինք բարձր դատարանին ներկայացնել թե ընդհանուր կոնտեքստը միջավայրը, թե նաև առհասարակ կիրառական կոնկրետ ընտրախախտումները։ Բայց ի դեպ, իմ պնդումն է, որ բարձր դատարանը ոչ թե այդ նեղ կիրառական, տեխնիկական խախտումները պետք է գնահատի, դրա համար իսկապես այլ հարթակներ կան, այլ Սահմանադրական դատարանը միակ մարմինն է, որը իրավասու է, կարող է եւ պարտավոր է գնահատել ամբողջ այս շղթան, ամբողջ։ Մենք ունեցել ենք իրավիճակ, որ նախընտրական քարոզչությանը մասնակից է դարձել երրորդ անձ ներկայացող ուժի գրեթե բոլոր այն անդամները, որոնք ունեցել են պաշտոն։ Մենք ունեցել ենք իրավիճակ, որ նույնիսկ քարոզարշավի փաստացի մեկնարկման պայմաններում հավելյալ ռեսուրսներ են ներգրավվել իդեմս 3 նոր մարզպետի տեղակալների եւ բոլորը իդեպ ինտենսիվ մասնակցել են քարոզարշավին։ Այս պայմաններում մենք կարող էինք ունենալ հավասարության սկզբունքի ապահովում, երբ տեսնում էինք նաեւ թե ինչ ագրեսիվությամբ էին իրենք մասնակցում։ Մենք ոստիկանությունից չլսեցինք ի վերջո այդ ողջ քարոզարշավի ընթացքում ոնց էր ստացվում, որ Հայաստան դաշինքի հանրային հավաքների ժամանակ սակավաթիվ էին ոստիկանները, իսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հանրային հավաքին բազմաթիվ, թե քաղաքացիական համազգեստով, թե ոչ, առհասարակ այդ ամբողջ մթնոլորտը ևս պետք է գնահատականի արժանանա բարձր դատարանի կողմից։ Եվ դրանցից յուրաքանչյուրը գտնում ենք, որ հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընդունված որոշումը ընտրությունների արդյունքների վերաբերյալ անվավեր ճանաչելու հիմքերն են։ Ի վերջո, պատահական չէ, որ Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքը հենց հղում է տալիս, որ բարձր դատարանը գնահատում է ընտրական սկզբունքների լույսի ներքո այս վեճը։ 7-րդ հոդված։ Սկզբունքները հենց պատահական չէ, որ նախատեսված են, քանի որ հենց սկզբունքների վրա հենվելով բարձր դատարանը միանշանակ կարող է արձանագրել, որ այս ընտրությունները չեն, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի իրական արտահայտման ձևն են։ Այսպիսի ընտրություններով չէ, որ այն լուծվում է։
Այսպիսի ընտրություններով չէ, որ քաղաքացիական պայմանագիրը նման ագրեսիվ քարոզարշավ է իրականացնում օրինականության սկզբունքը տոտալ ոտնահարելով, բայց այդ կուսակցությունից մեկ անձ մեղադրյալ չկա։ Բայց իդեպ, քրեաիրավական կոնտեքստը չէ կարևոր։ Եվ պատահական չէ, որ մենք մեր դիմումում բացառապես օգտագործում էինք ընտրախախտումներ եզրույթը։ Մենք չէինք օգտագործում հանցագործություններ եզրույթը։ Իդեպ, դա նաև հենց սահմանադրական դատարանի համար պահանջվող շեմն է։ Բարձր դատարան։ Վերջին 3 տարիների ընթացքում մենք տեսել ենք այն իրավական և իրական հետևանքները, երբ մեկ ուժ ունենում է ազգային ժողովում մանդատների 3/5-ից ավելին կամ առնվազն 3/5-ը։ Դրա հետևանքները բոլորս գիտենք։ Այսպիսի հետևանքներ ես վստահաբար եմ ասում Հայաստանի պատմության մեջ այլևս երբեք չեն լինելու։ Եվ կարող եմ ասել, որ այդ իմ պնդման երաշխավորներից մեկը հենց պետք է և կարող է լինել բացառապես սահմանադրական դատարանը։